Կառավարության նիստում այսօր գործադիրը հավանության արժանացրեց մի շարք նախագծեր եւ դրանք անհետաձգելի համարեց։ Դրանց թվում էր նաեւ ժամանակավոր անաշխատ ունակության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ ու լրացումներ կատարելու մասին նախագիծը։ Այս փոփոխություններն առաջին հերթին վերաբերում են հղիներին, որոնք դժգոհում են իրենց նպաստների կրճատումից։ Նախագծով նպաստների հաշվարկը տեղի կունենա նոր կարգով։ Յուրաքանչյուր կին, որը որ կունենա բարձր աշխատավարձ եւ կգնա հղիության արձակուրդի, արդեն նպաստ որպես այդպեսին կվճարվի իր աշխատավարձի, միջին աշխատավարձի չափով։ Կառավարության որոշմամբ նախատեսված փոփոխությունները հրատապ են եւ անհապաղ պետք է ներկայացնել ազգային ժողովի քննարկմանը։ Վարչապետ Տիգրան Սարգսյանի խոսքերով ծնելիության խթանումը պետության գերակա խնդիրներից է։ Նա նաեւ ընդգծեց, որ այս նոր նախագծով կվերացվեն այն չարաշահումները, որոնց արդյունքում հղի կանանց մի մասը մեծ գումարներ էր կորզում պետության գրպանից։ Միջև նախագիծը կառավարություն ներկայացնելը կազմակերպել ենք հանրային քննարկումներ եւ հանրային քննարկումների արդյունքում հրավիրել ենք բոլոր շահագրգիռ կողմերին։ Այսօր կառավարությունում դրական արձագանք ստացած նախագիծը հղիներին մի նոր անակնկալ է խոստանում։ Նախկին օրենսդրությամբ հղիության եւ ծննդաբերության նպաստը չէր հարկվում, իսկ ներկայիս գործող օրենսդրությամբ հարկվում է։ Նարինե Լիցյան, Հասմիկ Փարոյան, IPFM։